1991 թվականներ եւ ես աշխատում էի հանրային ռադիոյում մանկապատանեկան հաղորդումների խմբագրությունում եւ ստացա մի լուր, որ իմ սիրած խումբը Pink Floyd-ը ելույթ է ունենալու Մոսկվայում եւ որոշեցի այդ օրվանից գումար կուտակել, սովորում էի համալսարանում առաջի կուրսեցի, որոշեցի թոշակս, որ ստանում էի հավաքել եւ անպայման մեկնել Pink Floyd-ի համերգին։ Երբ եկավ ժամանակը, պարզվեց, որ հավաքածս գումարը չի հերիքում նույնիսկ դեպի Մոսկվա ուղևորության վրա, եւ ես այդ գումարը ծախսեցի մի բաճկոն գնելու համար։ Բարև ձեզ, ես Դավիթ Ալավերդյանն եմ, Media Max-ի գլխավոր խմբագիրը, եւ այսօր այս հաղորդման հյուրը ես եմ, մեր հրաշալի Լուսինե Մուրադյանի հետ միասին։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերը չմերժելու համար, մենք միասին կվարենք այս հաղորդումը և կփորձենք բացահայտել ձեր հաջողության նոտաները։ Երբ ձեզ դիմավորեցի, դուք ասացիք, սա առաջին քայլերս էս կառույցում եմ արել, փաստորեն 1991 թվականն էր և ուսանող էիք, հա՞։ Ես ենթադրեցի, որ պատանեկան խմբագրությունից էլ սկսել եք։ Ես սովորել եմ պատանի լրագրողի դպրոցում և օրերից մի օր մեզ հյուր եկան հանրային ռադիո, անժամանակ կոչվում էր հերուստարադիո.com, և եկան մեզ հյուր մի քանի ներկայացիչներ, ովքեր ընտրեցին մեր խմբից երկու հոգու, որոնք կմասնակցեն հաղորդումների պատրաստմանը։ Եվ ես շատ լավ հիշում եմ, որ նրանցից մեկը Նարինեն էր Վարդանյան, որը կարծեմ հիմա էլ աշխատում է լրագրության ասպարեզում, և քանի որ տղաների թիվը սահմանափակ էր, այնպես ստացվեց, որ ավտոմատաբար որպես տղա ինձ ընտրեցին և իմ համակուրսեցիներից, իմ համախմբեցիներից մեկին։ Եվ ես շատ շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր ինձ բերեց հանրային ռադիո, որտեղ շատ շուտով, լինելով ընդամենը 16 տարեկան, ես համալրեցի աշխատակիցների շարքերը և սկսեցի հաղորդումներ և հարցազրույցներ մասնավորապես պատրաստել, ընդ որում, ինչպես հիմա դուք եք անում ձեր հեղինակային հաղորդումը, այնպես էլ ես այն ժամանակ անում էի մի խորագիր, որը կոչում էր «Ինչ կանեի ես, եթե այսօր լինեի 16 տարեկան»։ Եվ ես շատ շնորհակալ եմ ճակատագրին, որ այդ խորագրի շրջանակներում այն տարիներին հանդիպեցի և հարցազրույց վերցրեցի այնպիսի մեծ մարդկանցից, ինչպես Հրանտ Մաթևոսյանն էր, ինչպես Հրաչյա Ներսիսյանն էր, և Լևոն Ներսիսյանն էր ներողություն, և բազմաթիվ այլ մարդկանցից, ովքեր այսօր ցավոք արդեն չկան, բայց ովքեր այդ տարիներին հնարավորություն են ստացել արտահայտվելու, որովհետև խորթային միությունը նոր էր փլուզվել, Հայաստանը նոր էր անկախացել, մինչև այդ խոսքի ազատությունը Հայաստանում մեղմ ասած կաղում էր, և մարդիկ արդեն կարողանում էին ասել այն, ինչ որ ցանկանում էին, և դա հենց այդ տարիներն էր, երբ որ ազատությունը ասես մեծ հեղեղով լցվեց մեզ վրա, և մենք էլ, չնայած 16-17 տարեկան էինք, ստացանք հնարավորություն շփվելու մեր կուրքերի և հաղորդումներ պատրաստելու, որտեղ միջև այդ պետք է խոստովանեմ, որ լրագրողի մասնագիտությունը համարվում էր էլիտար, և դրանով շատ փոքր թվով մարդիկ էին զբաղվում։ Հետաքրքիր է, դուք այդպիսի խորագիր էիք գրում, այ ինչ կանեիք դուք, եթե լինեիք 16 տարեկան, փորձենք այսպես։ Ես ասեմ, որ այսօր 16 տարեկանների համար հնարավորությունները շատ մեծ են, ես ինչ կանեի, ես կփորձեի անպայման ուսում ստանալ, դրսում, նաև դրսում, այո, օգտվելով առիթից, հնարավորությունից, կփորձեի անպայման այն գիտելիքները, որոնք ժամանակին ստիպված էինք փոքր մասնաբաժիններով այստեղից այնտեղից գտնել, և վատ մասնագետ չենք դարձել, բայց ինչ ջանքեր են գործադրել, պատկերացրեք, 91 թիվ, 91-ից 96 ենք մենք սովորել, մեր ամբողջ գրադարանը ժուրնալիստիկայի ֆակուլտետի հնացել է, որովհետև այն կազմված էր մարքսիզմ, լենինիզմի այդ բաների վրա, և ժուրնալիստիկայի դասագիրք մասնագիտական բառացիորեն գոյություն չուներ, նոր էր բացվել ամերիկյան համասարանը, որտեղ կար լույս, իսկ մենք այստեղ ձեզ հարևանությամբ պետ համասարանում դասեր անում էինք մութ և ցուրտ լսարաններում,
Եվ մենք ժամանակ էինք գտնում ոտքով, որտեղ տրանսպորտել չկար։ Հիմա ասենց կարծում եմ մեր ռադիո լսողների մի զգալի մասը, հատկապես երիտասարդները, լսում են եւ չեն հավատում, որ այդպիսի բան է եղել։ Բայց պետք է հավատալ, որ ես ծնողներից լսել են։ Ա ծնողները ոչ միայն լսել են, այլ նաեւ ապրել են։ Ծնողներից, չէ, ծնողները պատմած կլինեն, այո։ Ես ինքս օրինակ այդքան հաճախ չեմ պատմում իմ երեխաներին, չեմ ուզում նրանց հոգեկան աշխարհը խաթարել, բայց իսկապես ես հիշում եմ, որ տրանսպորտ չկար եւ ես կասկադով ոտքով իջնում էի դասի, հետո գնում էի աշխատանքի, իսկ երեկոյան մթով էլի վերադառնում էի տուն, որովհետեւ տրանսպորտ հասկացությունը իսկապես գոյություն չուներ։ Եվ մենք ինչ էինք անում, ամերիկյան համասարանում գտնում էինք անգլերեն լեզվով դասագրքեր եւ այնտեղից էինք ձեռք բերում մեր գիտելիքները, որովհետեւ հայերեն կամ ռուսերեն լեզվով դասագրքեր դեռևս չկային։ Մյուս կողմից հաճելի էր այնտեղ, որովհետեւ լուսավոր, տաք, մի քիչ այլ այսպես ինտերիեր, որը փոփոխություն էր աչքի համար։ Բայց դա նաեւ մյուս իր դրական կողմ ուներ, այն էր, որ դա մեզ դիպեց, որպեսզի լավ անգլերենին տիրապետենք։ Եվ ես շատ շնորհակալ եմ ճակատագրին, որ որովհետև դա, եթե դա չլիներ, գուցե եւ այսօր չտիրապետեի օտար լեզուներին այն մակարդակի, ինչպես որ տիրապետում եմ։ Հիմա բացատրեմ, ինչու է դա կարևոր։ Ես հաճախ եմ լինում արտասահմանում, հրավիրում են տարբեր միջոցառումներ ռուսաբանելու եւ մասնակցելու տարբեր ծրագրերի։ Սովորաբար Հայաստանից դրանց մասնակցում են նույն լրագրողները, ովքեր մի փոքր խումբ է, 15-ից 20 հոգի ընդամենը, եւ ինչու են հենց նրանց հրավիրում։ Լեզվի իմացության, որտեղ շատ փոքր խումբ է կազմում լրագրողների այն թիվը, ովքեր լավ տիրապետում են օտար լեզուների եւ կարող են ոչ միայն դրանով շփվել, այլ նաեւ հարցազրույց վերցնել, հասկանան ելույթները եւ այդպես շարունակ։ Եւ ես ընդգծում եմ, որ 21-րդ դարում օտար լեզուների իմացությունը ոչ թե կարևոր է, այլ պարտադիր։ Պարտադիր է նաև առաջ գնալու առաջընթացի համար եւ կոմֆորտի։ Նաև շրջահայացությունը, հա, մտա հորիզոնը։ Իմ աղջիկս հիմա սովորում է երկրորդ կուրսում ժուրնալիստիկայի ֆակուլտետի եւ հաճախ բողոքում է, ասում է, այ մեզ այս առարկան ինչներից է հարկավոր, տրամաբանություն, փիլիսոփայություն, թող մեզ ժուրնալիստիկա սովորեն, սովորացնեն։ Գիտեք, նույն բանը ժամանակին երևի ես էի մտածում, հիմա հստակ չեմ հիշում, բայց մտածում էի։ Բայց մյուս կողմից մտածում եմ, որ այսօր մենք ականատես ենք լինում, տեսնում ենք, որ բազմաթիվ լրագրողներ կան, ովքեր գնում են հարցազրույցի կամ ասուլիսի չտիրապետելով թեմային, եւ այն աստիճան չտիրապետելով, որ պարզապես չեն պատկերացնում, թե զավեշտալի հարցեր են տալիս, որոնք հետո մեմ են դառնում, մարդիկ պարզապես զվարճանում են։ Իսկ երբ որ մարդիկ զվարճանում են եւ ծիծաղում են լրագրողների վրա, դա ինձ համար ցավ է։ Իհարկե ցավ է։ Որտեւ ես ինքս էլ դասախոս եմ եւ տեսնում եմ, որ հաճախ դա հենց իմ ուսանողներն են, որոնց երևի թե ես ինչ-որ բան լավ չեմ սովորացրել։ Գուցե ժամանակի ընթացքում ժամանակի պահանջները կամ այն աշխատավայրում, որտեղ իրենք են աշխատում, այլ է եւ թույլ է տրված եւ ինքնաբերաբար երիտասարդ են եւ շեղվում են մի քիչ պրոֆեսիոնալիզմի եւ պատասխանատվության զգացումից, կարող ենք այդպես ասել։ Յուրաքանչյուր լրատվամիջոց ունի իր նշաձողը, մեդիա մաքսում այդ նշաձողը շատ բարձր է եւ մենք շատ բարձր պահանջներ ենք դնում այն լրագրողների առջեւ, ովքեր ուզում են համալրեն մեր խմբագրությունը։ Դրանցից մեկը հենց օտար լեզուների լավ իմացությունն է, ոչ միայն լավ մասնագետ լինելը, այլ նաեւ լավ մարդ։ Եվ որտեւ մենք ուզում ենք, որպեսզի մեր խմբագրության մթնոլորտը միշտ դրական լինի, այո։ Նաև կարող եմ պարծանքով ասել, որ մոտ 70%-ը մեր լրագրողների իմ նախկին ուսանողներն են, այսինքն ծանոթացել եմ նրանց հետ դեռևս լսարանում, հավանել եմ, տեսել եմ ինչպես են գրում, ինչ որ բաներ
կատարելագործել ենք միասին եւ հնարավորություն եք տվել աշխատելու, հնարավորություն ենք տվել թղթակցելու, իսկ ավարտելուց հետո այլ արդեն առաջարկենք արել համալրելու մեր խմբակցությունը։ Քանի որ Մեդիամաքսից խոս գնաց, դուք մի առիթով ասել եք, որ մարտն է Մեդիամաքսի գլխավոր կենտրոնում եւ մարտակենտրոն է, հա, մարտահասիրական է ձեր լրագրությունը, լրագրություն, այո։ Փորձում եք, ես նաեւ նկատել եմ բազմաթիվ հոդվածներ, որոնք ես երբ տեսել եմ վերնագիրը, բացել եմ, սկսել եմ կարդալ, ես հասկացել եմ, որ դրա մասին յուրաքանչյուր ոք է մտածում, ուղղակի կողքից չենք նայում։ Այդ իրադարձությունները տեղի են ունենում ու անցնում գնում են, բայց երբ դու կողքից նայում ես լրագրողի վերլուծությունը, հենց քո հետ պատահած այդ իրադարձության հետ, բոլորովին այլ հայացքով ես նայում եւ ստիպում է քեզ նաեւ վերլուծել, վերաիմաստավորել յուրաքանչյուր քայլդ, այսինքն նպատակին հասել եք, դա է ձեր նպատակը այդ նմանատիպ կոնկրետ հոդվածների եւ ուղղվածության։ Մենք սկսել ենք որպես ավանդական լրատվական գործակալություն, բայց մոտ 10 տարի առաջ մենք հասկացանք, որ այն, ինչ որ անում ենք մենք, այսուհետ համացանցում անում են տասնյակ, իսկ հիմա նաև հարյուրավոր լրատվականներ, սենց ասեմ, լրատվական կայքեր, հա, և մենք որոշեցինք փոխել մեր ուղղությունը և ստեղծել այսպես կոչված, կամ ոչ թե ստեղծել, այլ հրճակել մարդակենտրոն լրագրության առաջնահերթությունը։ Ինչու, որովհետև եթե կարդում եք մեր կայքերը, ապա կտեսնեք, որ այնտեղ ուշադրության կենտրոնում ոչ թե մարդիկ են, այլ երևույթները, հա, մենք մոտենում ենք ցանկացած խնդրին մարդու պրիզմայով, մենք նայում ենք, թե մարդը այդ երևույթի մեջ իրեն ինչպես է զգում, հա, եթե մենք խոսում ենք տրանսպորտի խնդիրների մասին, մենք չենք գրում, որ այսօր գիզ դուս եկավ 15 կամ, մենք նայում ենք այդ պրիզմային, հա, այդ խնդրին նայում ենք, ենթադրենք, վարորդի տեսակետից, որը ապրում է շատ վատ սոցիալական պայմաններում, որը ստիպված է օրական օրավարձ վճարել, գծի տիրոջը, գազ լցնել, որը հոգնում է, որտեղ օրվա ընթացքում 12 անգամ ռեյս է անում, նյարդայնանում է տարբեր մարդկանց պատճառով, այո, որին շատ հաճախ խափում են այդ 100 դրամը, չեն տալիս, էլի նաև պետք է այդ խնդրին նայել, այդ 100 դրամը չտվողի տեսակետից, կամ մեկը գայս է ասում է մոտս 20,000 դրամ է, կմանրես և ուզած չուզած ներվայնանում է, որովհետև այդ մարդու համար յուրաքանչյուր 100 դրամը իսկապես կարևոր է, դա իր մասնաբաժից է պակասում, որովհետև գծի տերը չի ասի, դե լավ, այդ մեկը փախավ 100 դրամ պակաստում։ Իդեպ նրանք անգիր գիտեն, թե ով չի վճարում, բայց այդու հանդերձ թույլ են տալիս, որպիսի քաղաքացին բարձրանա եւ օգտվի այդ տրանսպորտային միջոցից։ Երբ որ մենք պարզապես խոսում ենք թվերի մասին, երևույթների մասին, մարդը դրանց հետևում չի երևում, բայց երբ որ մենք մարդու պրիզմայով ենք նայում այդ խնդրին, փորձում ենք հասկանալ իր գործողությունների տրամաբանությունը, պատկերն ենք ստեղծում իր ընտանիքի, երեխաների, որոնք կոշիկ չունեն, որպեսզի նորմալ դպրոց գնան, մենք սկսում ենք այդ երևույթները հասկանալ նաև ներսից, սա շատ կարևոր է, որպեսզի մեր ժուրնալիստիկայի կենտրոնում լինի հենց մարդը, մարդու խնդիրները, մարդու ձեռքբերումները եւ այլն։ Այդ է պատճառը, որ մենք շատ ենք խոսում տարբեր մարդկանց մասին եւ առաջին հերթին խոսում ենք հաջողություն հասածների, որտեւ ցանկացած հաջողության ֆորմուլա կարող է նաեւ հետաքրքիր բանաձև դառնալ նաեւ մյուս մարդկանց համար, օրինակ լինի, իրենք կարող են տեսնել, որ այս մարդը եւս զրոյից է սկսել եւ հասել է մի հսկայական հաջողության։ Այսօր դուք այդ վիճակում եք, այս պահին ձեր հաջողության նոտաներն ենք բացահայտում, որպիսի ռադիո լսողը, ում մոտ հարցականներ կան, գուցե հարցականների պատասխանները մեր զրույցի ընթացքում ձեր միջոցով ստանան, դա եւս շատ կարեւոր է, կարծում եմ, այնպես որ մենք էլ ենք այդ սկզբունքը որդեգրել և մեզ համար շատ կարևոր է մարդը իր ներաշխարով, իր անհատականությամբ, ինչու հենց լրագրություն։ Ես որ փոքր էի, դեռևս 15-16 տարեկան էի, պատանի, միշտ մտածում էի այն մասին, որ լրագրությունը այնպիսի մասնագիտություն է, որը թույլ է տալիս շատ ճամփորդել, այդպիսի ռոմանտիկ պատկերացում ունեի, իդեպ իմ պարագայում դա իսկապես արդարացավ, որովհետև թութութու հաճախ եմ տարբեր տեղեր գնում եւ ոչ միայն Հայաստանից դուրս, այլ Հայաստանում էլ ես սիրում եմ շատ տարբեր տեղեր գնալ եւ խոսքը միայն լավ տեղերի մասին չի, հաճախ ստիպված ես լինում գործի բերումով լինել այնպիսի վայրերում, որտեղ հաստատ սովորական հասարակ մարդը չէր ուզենա լինել, հա, չէր
ինչեր ուզենա տեսնել, ինչ որ տեսնում ես։ Խոսքը սոցիալական ծանր պայմաններում ապրող մարդկանց տեսակցելն է, նրանց մասին նյութեր պատրաստելը եւ այլն եւ այլն, հա, այսօր գիտեք, մեր բնակչության զգալի մասը ծայրահեղ պայմաններում է ապրում։ Հետո եղավ պատանի լրագրողի դպրոցը, որտեղ հանդիպեցի իսկապես հրաշալի մարդկանց եւ նաեւ առաջարկը եղավ հանրային ռադիոյում թղթակցելու, դրանից սկսեցի։ Հետո ինձ նկատեցին նաեւ հարևանությամբ գտնվող հեռուստատեսությունում, առաջարկեցին, որպեսի իրենց եւս թղթակցեմ։ Ես ձեզ ասեմ, շատ հրաշալի այնպես իմ բախտս բերեց, որտեւ հրաշալի մասնագետների հետ եմ աշխատել։ Հիշում եմ, երբ որ գնացի միջազգային հաղորդակցության վարչություն հեռուստատեսության, այնտեղ ղեկավարը Լևոն Տեր-Պետրոսյանի կինն էր, Տիկին Լուսյան, եւ ինքը ինձ շատ էր սիրում, շատ էր հավանում, եւ միշտ այդ հնարավորությունները տալիս էր, որպեսզի ես ռեպորտաժներ, նյութեր պատրաստեմ, եւ նույնիսկ ինձ գումար էին վճարում, որը 17 տարեկան երիտասարդի համար իհարկե ֆանտաստիկ երևույթ էր։ Եւ այնտեղ ծանոթացա Նունեի հետ, Սարգսյան, որը հիմա Ինտերնյուսի տնօրենն է, ծանոթացա բազմաթիվ այլ մարդկանց հետ, ովքեր այն ժամանակ երիտասարդ մասնագետներ էին, իսկ այսօր համարվում են դաշտի լավագույնները, հա, եւ այդ ընկերությունը արդեն տևում է համագործակցություն նրանց հետ 25-30 տարի։ Հետո եղավ արդեն առաջարկ ստեղծել Bravo թերթը, որտեղ ես շատ շուտով ստանձնեցի գլխավոր խմբագրի պաշտոնը։ Տեսեք, 8 տարեկան էի ես եւ երկրորդ կուրսեցի, երբ որ դա եղավ։ Հնարավորություններ բացվեցին ստեղծելու թերթ, եւ հնարավորություն բացվեց ստեղծել սեփական երիտասարդական թերթը։ Նորություն էր, կարծում եմ, այդ ժամանակ։ Իհարկե, մենք առաջինն էինք, որոնք սկսեցին գրել շատ անձնական թեմաների մասին, որտեղ միջև այդ ինչ որ եղել էր, դա իհարկե խորհրդային ժուրնալիստիկայի անվադույտներով շարունակվող հիմնականում քաղաքական մամուլներ, եւ ի հայտ եկավ երիտասարդական այդպիսի թերթ, որը առանց ինչ որ ամոթի, առանց ամաչելու, այն ինչ որ հիմա շատերը անում են, այն ժամանակ գիտեք ոնց էր ընկալվում, նույնիսկ իմ ծնողների կողմից, որովհետև իրենք որ կարդում էին Bravo-ն, ասում էին, ոնց չեք ամաչում, էլի, ախր, դե, բայց պատկերացեք, դա 92-ին էր, հեռուստատեսությունն էլ չկար, լույս չկար, բան չկար, եւ բոլորը շատ ուրախ Bravo էին կարդում։ Հետո եղան այդ տարիները, Bravo-ից հետո եղավ Մաքսիմումը, երբ որ ես ընտեղ էլի գլխավոր խմբագիրեր, եղավ, իդեպ 97-ից մինչև 99 թվական ես աշխատել եմ Պաշտպանության նախարարությունում։ Մի փոքր առաջ, մինչև հաղորդման սկսելը, խոսեցինք Հրաչ Քեշիշյանի հետ։ Տեսեք, ճակատագիրը ինչ հետաքրքիր բան է, Հրաչ Քեշիշյանը իմ ռեժիսորն էր։ Երբ որ ես Զինուժ անցա աշխատանքի, ինքը իմ ռեժիսորն էր, եւ ես Հրաչ Քեշիշյանի կարիերայի այդ ծաղկման շրջանին եմ ականատես եղել, եւ նույնիսկ մասնակցել եմ, ու ես հերթապահ էի խմբագրությունում, վարչությունում, մասնակցել եմ այդ 50 տարի աղմուկ հանած տեսահոլովակի մոնտաժին եմ մասնակցել, նույնիսկ ինչ որ բաներ ասել եմ այստեղ այսպես կլիներ, հիացել եմ Արտուր Ջանիբեկյանի հետ եմ միասին ծառայել, որը այդ նոր բանը, այդ կասետը, որ պատրաստ էր, Top 10 of Rabbis, առաջին մարդկանցից մեկը ես էի, որ բերեց, նվիրեց, ասես տար լսի, ու ես հետո հիացած ասում էի, այ սենց եվ այն ժամանակ դա նորամուծություններ, այո, հեղափոխություններ երաժշտական, դժվարությամբ ես հավատում, որ բոլոր այդ մարդկանց հետ դու ճանապարհ ես անցել, եւ իրենք հիմա կան, եւ առաջատար դիրքեր են զբաղեցնում, դուք նրանց հետ ճանապարհ եք անցել, եւ նրանց հետ առաջատար դիրքեր ունեք, եւ ես դրանով կարող եմ պարծենալ, դա ես դրանով եմ հարուստ, այն մարդկանցով, ում հետ ճանապարհ եմ անցել, եւ այդ մարդիկ հիմա էլ կան, իրենք էլ նույնը կարծում եմ իմ մասին կարող են ասել։ Վստահ եմ, իհարկե, դուք նշեցիք, որ երկրորդ կուրս էիք, որ արդեն գլխավոր խմբագիր աշխատեցիք, հաճախ երիտասարդների համար այդ հաջողությունները կարող են պտտեցնել գլուխը, մենք այսպես ճակերտներով աստղային հիվանդություն ենք ասում, բայց գուցե մի քիչ իրենց կորցնեն, ինչպես է կարողացել պահել այդ սանդղակը, որպիսի ավելի կայուն լինեք, եւ ճիշտ
հունով շարունակեք։ Դա կարծում եմ իմ դաստիարակությունից է եկել, որովհետև ես երբեք չեմ համարել, որ ինչ որ մեծ հաջողության եմ հասել։ Ես միշտ կարծել եմ, որ կարող եմ ավելին։ Եվ եթե ինձ են առաջարկել լինել խմբագիր կամ ղեկավարել այս կամ այն խմբագրությունը, ապա դա գուցե ճակատագրի բերումով է։ Միշտ հասկացել եմ, որ գուցե եւ վատ մասնագետ չեմ, բայց այնուամենայնիվ անկեղծ լինեմ, որ չեմ համարել, որ դա ինչ որ մի այնպիսի ձեռք բերում է, որ դրանից ես պետք է աստեղային հիվանդությամբ տարապեմ։ Հաջողությունները գլուխ են պտտեց ուղղակի։ Իմ հայրս մինչև հիմա էլ ինձ մեղադրում է, նույնիսկ երբ որ միասին հերոստացույց ենք դիտում, ասում եմ, այս տղան իմ ուսանողն է եւ այլն, ինքը տենց ինձ հակադարձում է, ասում է, տես, ուսանողներդ ինչպիսի հաջողության են հասել, իսկ դու ոնց կայր, տենց էլ մնացիր քո կաբինետում նստած, ինչ որ ուրիշների գրածները խմբարել։ Այսինքն այդ սերնդի ներկայացուցիչները համարում են, որ հաջողության միակ դրսևորումը կադրում Երևանն է, այսինքն հերոստատեսությունում ինչ որ բան հաղորդում վարելը, հա։ Իրանք միշտ, երբ որ ես ընդունվում եմ ժուրնալիստիկայի ֆակուլտետ, մտածում են, որ ես անպայման հերոստատեսում եմ աշխատում, եւ սկզբում են ցած այդպես էլ եղավ։ Երբ որ ես տեղափոխվեցի արդեն թերթ, իրենք հույս ունեին, որ դա ժամանակավոր է, եւ դա ժամանակավոր էր, եւ որտեւ ես զինուժում նորից հերոստատեսում էի, բայց 99 թվականից ես տեղափոխվեցի ընդմիշտ Մեդիամաքս, այսինքն տեղափոխվեցի լրատվական ոլորտ, եւ այլևս հերոստատեսություն չվերադարձա, բացի այն դեպքերից, երբ որ ինձ հրավիրում են հյուր։ Մնացած դեպքերում ես ինքս հերոստատեսային մարդ չեմ համարում։ Ես ուզում էի հարցնել, կադրից հեռանալը, կադրի հետ գործ ունենալը, պարտադիր չի կադրում Երևալ, կադրի հետ աշխատելը, հետո արդեն որքան էլ մենք ասենք, որ լրագրությունը ընդհանուր լրագրություն է, այ դու հանդերձ թերթային լրագրությունը բոլորովին այլ ոչ ունի, այլ սկզբունքներ ունի, հեռուստատեսայինը այլ, ռադիոն այլ, բնականաբար։ Եվ շատ դեպքերում մենք լավ առումով ասում ենք, որ հեռուստատեսությունը ճահիճ է, որ մտնում ես, չես կարող դուրս գալ այնտեղից, ինչպես է կարողացել պոկվել ճահիճից։ Ես ձեզ ասեմ, ես միշտ մտածել եմ, որ գուցե ինչ-որ հաղորդում կարելի է անել, հեղինակային ինչ-որ հաղորդում։ Մենք Մեդիամաքսում ունեցանք փորձ, երբ որ Արայի հետ միասին Թադևոսյան, որը իմ գործընկերն է, արդեն դեռևս մենք 10-րդ դասարանում միասին ռոք թերթ էինք անում։ Ռոք թերթ։ Գոյություն ուներ, այո, ռոք ակումբ գոյություն ուներ, որը ազգային անվտանգության ծառայության շենքի դիմացներ գտնվում, եւ ոչ ֆորմալ բոլոր մարդիկ, այն մարդիկ, իսկ այն ժամանակ ռոք լսելը նաեւ վտանգավոր էր առողջության համար, որովհետեւ ռաբիզոտ կոնտինգենտը ծեծում էր հաճախ ռոք լսողներին, դա այնց ծայրահեղ հակբան էր, դրսևորումներ ուներ այդ տարիներին, եւ բոլորը ոչ ֆորմալ մարդիկ հավաքվում էին այնտեղ եւ միասին դիտում էին ռոք համերգներ, իսկ այն ժամանակ YouTube եւ այլն չկա, բնականաբար չունենք այդ հնարավորությունը, ինչ որ մեկը ինչ որ տեղից գտնում էր այո տեսանյութը, եւ բոլորի համար դա իրադարձություն էր։ Այ մենք այսօր մի փոքր առաջ անցնելով լսելու ենք Pink Floyd-ի Wish You Were Here, իմ սիրած երգերից մեկը, դրանք իրականում շատ են, բայց առաջ չենք ասում, եկեք արդեն սկսենք այդ համերգը, Pink Floyd-ի համերգը ռոք ակումբում փոքրիկ էկրանի վրա դիտելը, գիտեք ինչ սենսացիա էր, դա իսկապես սենսացիա էր, ու մաքուր ձայնով լսելը, ու դուք չեք պատկերացնի, հիմա մեր երիտասարդները չեն գնահատի այդ սուպեր հնարավորությունները, որ կան ստերեո, դոլբի եւ այլն, ինչ հնարավորություն ասես, հիմա որ կինոթատրոնում ուզում եք միացրեք այդ համերգը, իրենք կասեն, հա ինչ անենք, ես տունն էլ կարող եմ սա նույն ձևով լսել, հա, բայց այն ժամանակ այդ առաջի շարքում նստելու համար մարդիկ կարող էին իրար հարվածել, նույնիսկ հրել, որպեսզի ավելի մոտիկից դա տեսնեն, իսկ այդ կասետը հետո ձերքից ձերք էր փոխանցվում, փոխանակվում։ Ես շատ լավ հիշում եմ, երբ որ այստեղ ռադիոտան հարևանությամբ Լերմոնտով փողոց էր այն ժամանակ կոչվում, ոչ թե Սայատնովա, գոյություն ուներ ձայնասկավառակների խանութ, եւ մենք
անհամբեր սպասում էինք, թե երբ են նոր խմբականակ ստանալու։ Ընդ որում լավ հիշում եմ նաև, սենց մի հատ խորամանկություն կար։ Լավ դիսկերը մեր մոտ երբեք գումար չէր լինում։ Անդրաժեշտ գումար, որպեսի ման, լավ դիսկերը արժեին մոտ 5 ռուբլի, եւ դրան գնելու համար անդրաժեշտ էր մի փոքր կուտակել։ Ինչ էինք անում մենք։ Մենք արդեն կարող եմ խոստովանել, լավ դիսկերը, Pink Floyd, Deep Purple, եւ ես հիշում եմ, ես ինքս երբ որ տեսա Հիսուս Քրիստոս Սուպերաստեղ Յան Գիլոնի կատարմամբ այդ ռոք օպերան, պարզապես ցնցված էի, ասես մոտս չկար գումար, պետք էր երկու դիսկեր 5 ռուբլի արժեր, եւ հնարավորություն զանգելու ծնողներին օգնության դիմելու եւս չկար, եւ մենք ինչ ենք անում, տանում ենք, ուրեմն կային դիսկեր, որոնք տարիներով չէին վաճառվում, դրանք հիմնականում ասենք Բրեժնևի ելույթներն էին, կամ չգիտեմ խորթային այլ ղեկավարների ելույթները, մենք տանում ենք այդ դիսկերը, պահում ենք դրանց մեջ հետևները, որ չվաճառվի, որպեսի մեկ երկու օր մնա, եւ բան, բայց մյուսներն էլ էին հասկացել այդ խորամանկությունը, եւ իրենք չէին գնում միանգամից փնտրում այդ դիսկերը, այլ գնում էին այդ Բրեժնևի եւ գտնում էին իսկապես շատ հազվադեպ դիսկեր։ Մենք էլ հետո սկսեցինք սովորել, դա բարեբախտաբար, ասենք ես իմ պահած դիսկերը ոչ մեկ չի գտե, երևի լավ էի պահում, բայց ես ինքս գտել եմ ուրիշի պահածները, եւ այդ տարիներին, հա, եւ նաեւ Հայաստանում ընդունված էր դիսկերի փոխանակում, այսինքն մեկը գնաց, մյուսին է տալիս, սա բնականաբար ոչ թե վաճառում ենք մեկս մյուսին, այլ ասենք հարցնում ենք քո մոտ ինչ կա, ասենք շատ էի լսել, ենթադրենք ինչ որ մի բան, ասում էր Ինգվի Մալմստին, ասում էի բեր, փոխանակվում է, եւ հետո հաճախ լինում էր, որ տեսնում էիր արդեն քո ձայնասկավառակը ինչ որ մի 10-րդ մարդու մոտ է։ Մենք այսօր բացահայտում ենք Դավիթ Ալավերդյանի հաջողության նոտան եւ փորձում ենք հասկանալ ինչ նոտաներ կան նրա կյանքում եւ որոնք են եղել հաջողության կարեւորագույն կետերը։ Դուք մեր զրույցի ընթացքում բարբերաբար նշում եք. «Իմ բախտը բերել է, իմ բախտը բերել է, ես ճիշտ ժամանակին ճիշտ տեղում եմ հայտնվել, հանդիպել եմ ճիշտ մարդկանց», բայց միայն բախտը բերելով չէ եւ միայն ճիշտ ժամանակին ճիշտ տեղում ու ճիշտ մարդկանց հանդիպելով չէ, նաեւ պիտի ունենաս որոշակի մարդկային որակական ճիշտ հատկություններ, պատասխանատվություն, զգացում, աշխատասիրություն, որպիսի կարողանաս այդ տված ընձեռված հնարավորությունը ճիշտ օգտագործել։ Որոնք են եղել ձեր բնավորության են կարևորագույն գծերը, որոնք օգնել են ձեզ, որպիսի դուք շարժվեք առաջ։ Երկու հատկանիշ կուզենայի իմ ունեցած հատկանիշներից նշել։ Մեկը դա անսահման աշխատասիրությունն է։ Չնայած էությամբ հոգու խորքում ես ծույլիկ եմ, այսինքն ես շատ եմ սիրում ոչ մի բան չանել, չեմ հավատում, բայց այսինքն ես պատկերացնում եմ, բայց նույնիսկ երբ որ ես մեկնում եմ հանգստանալու, իսկ դա լինում է տարեկան մեկ անգամ երկու շաբաթով, ես իմ ձեռքերս ասես քոր են գալիս, ես հա ուզում եմ ինչ-որ չեմ պատկերացնում, որ ոնց կարող եմ ես երկու շաբաթ որևէ բան չանել, հա, եւ այդ ժամանակ ես սկսում եմ ինչ-որ բաներ գրել, նախապատրաստվում եմ աշխատանքի վերադառնալու, ես աշխատանքի մարդ եմ իրականում, բայց միշտ երազում եմ այտենց անջատված հանգստանալու, պարկել եւ հանգստանալ, բայց երբ որ այդ հնարավորությունը գալիս է, ես միևնույնն է չեմ կարողանում, հա, այդ հանգստանալը իմս չի։ Եվ երկրորդ բանը, որ կուզենայի հատկությունը կուզենայի նշել, միշտ նոր բան փորձելու իմ ցանկությունն է, որովհետև ես չեմ կարողանում միևնույն բանով շատ երկար ժամանակ զբաղվել, այդ է պատճառը, որ ես զանազանում եմ իմ զբաղմունքները եւ նորանոր բաներ եմ գտնում, եւ միշտ ինչ որ բան, որ առաջարկում եմ, ես առաջինը ես եմ ձեռքս բարձրացնում եւ ասում եմ ես պատրաստ եմ, օրինակ վերջերս եղավ առիթ հնարավորություն, որպիսի մեկնենք Բաքու, այո, դուք առաջ անցաք իմ հարցերին, երբ զանգ արեցին եւ ասեցին կուզենաս գնալ Բաքու, ես գիտեք չեմ հարցրել ոչ պայմանները, ոչ քանի օրով, ոչ ով է ուղեկցելու, ոչ անվտանգության ինչ երաշխիքներ կան, ասել եմ իհարկե, եւ հեռախոս անջատել եմ ու վերջ, միչեւ որ զանգել են արդեն մանրամասները հայտել են, այսինքն
ես միշտ պատրաստ եմ ինչ որ նոր մարտահրավերների այդ առումով իմ իրական տարիքը իմ հոգեկան տարիքի հետ չի համապատասխանում հաճախ ինձ կտեսնեք ֆուտբոլ խաղալիս ես Հայաստանի լրագրողների հավաքականի ավակն եմ նույնիսկ մեկնել եք հավաքականով Եգիպտոս բազմաթիվ տեղեր նաև Հայաստանում հիմա վերջին շրջանում օրինակ մենք մեկնում ենք այդ սամանային գյուղեր եւ այնտեղի թիմերի հետ եթե դաշտ կա գոնե թեթևակի դաշտի նման տեղ կա մրցում ենք տեղացի թիմերի հետ ընկերանում ենք մտերմանում ենք Իրենց համար ես հասկացել եմ ամենակարևորը ուշադրությունն է։ Իրենք չունեն, իրենք ուշադրությունից զուրկ են։ Իրենց մոտ ինչ որ չգիտեմ, ինչ պետք է տեղի ունենա ու հիմնականում վատ բան, որպեսզի լրատվամիջոցները իրենց ուշադրություն դարձնեն։ Հիմնականում իրենք անտեսված են։ Եվ իրենց համար մեծ ուրախություն է, երբ որ գալիս է լրագրողների մի խումբ, որը որում ընդգրկված են նաև մեր անվանի հերուստա մեկնաբաններ, տեսեք նորից վերադարձանք հերուստա թեմային, հա, այսինքն դուք ասում եք բազմաթիվ ձեռքբերումներ ունեք եւ այլն, նվաճումներ ունեք, բայց ինձ հասարակությունը այդքան լավ չի ճանաչում, որտեղ ես հերուստատեսային մարդ չեմ։ Ճանաչում են իմ գործընկերները, նեղ շրջանակներում հետ ես առնչվել եմ, բայց հանրությանը ավելի հայտնի են իմ այն գործընկերները, ովքեր հերոստատեսցնում են աշխատում, ովքեր ֆուտբոլ են վարում, կամ հերոստա մեկնաբան են, կամ չգիտեմ, պարզապես ինչ-որ հաղորդում են վարում, կադրում են, հա, այնպես որ մեր հավաքականի դեմքերը ավելի շատ իրենք են, քան թե ես, ես այնց կողքից սուսուս խելոք վազվզում եմ եւ մեծագույն հաճույք է մարզել մեկնել շփվել տեղի բնակիչների հետ նրանց հյուրասիրությունը նիստուկացը ջեր մտնոլորտը Հայաստանը ճանաչել է ես օրինակ տեսեք նորից ասում եմ պատահականություն բայց կարծում եմ պատահականություն չկար մի հետաքրքիր դրվակ պատմեմ իմ կենսագրությունից մի մեկ տարի ծառայել եմ սահմանում միջև զինուշ տեղափոխվելը որից հետո ինձ գտան ասացին որ պաշտպանության նախարարությունում խմբագիր է անհրաժեշտ եւ ես եկա Սեյրան Շախսուվարյաններ վարչության պետը բերեց մի փոքրիկ հաղորդագրություն բանակային լեզվով եւ ասեց սրանից տեքստ ինչքան ժամանակում կարողանաս լուր սարքես որպեսի մամուլի հաղորդագրություն տարածենք ասեցի 20 րոպե ասեց ֆոնս 20 րոպե ասի դե լավ շատ է ասեցի փորձեմ 10-ում տեղավորվել զարմացած նայեց ասեց հլա արա արեցի մոտավորապես 10-12 րոպեում տարա տվեցի ասեց իդեալական է ասես դու պիտի մեզ մոտ աշխատես եւ ես դուրս եկա նրա սենյակից աշխատասենյակից տեսնեմ մյուս խմբագիրները հավաքվել են արդեն դրան մոտ ասում են դու ում գիշ չես ասում ինչի ասում ա քեզ թվում ա մենք չենք կարող դա 10 րոպեում անենք մենք հատուկ դա մի ժամում էինք անում որպեսի պրոցեսը բան անենք ձգձգենք ասում ա հիմա մեզ բոլորիս խայտառակ արեցիր արդեն ասեցի գիտեք տղաներ ասեցի ես խնդիրում եմ այստեղ ամրապնդվելու ասեցի խոստանում եմ հենց որ աշխատանքի ընդունեմ այդ նույն աշխատանքը մեկ ժամում կանեմ բոլորը ծիծաղացին իհարկե դարձանք հետագայում շատ լավ բարեկամներ լավ ընկերներ բայց այդ պահին իրանց ընկալում այնպես էր որ եկավ եւ մեր ամբողջ արածը ջուրը գցեց հիմա վերադառնանք Բաքու ուղևորությանը որովհետեւ դա շատ կարևոր այց էր եւ շատ-շատերին էր հետաքրքրում բոլորը ձեզ հետ հարցազրույցներ արեցին երբ վերադարձակ ինձ շատ հետաքրքիր է հուզական պահը հոգեվիճակը թեկուզ եւ լրագրող եք եւ պիտի հուզականությունը դրվի մի կողմ բայց սա այն դեպքը չէ երբ կարող ես ամբողջությամբ դնել մի կողմ եւ կուզեի ձեր զգացողությունների մասին խոսեինք դուք նախև առաջ ոչ ոքի գրեթե չէիք ասել որ մեկնում եք անվտանգությունից ելնելով մի քիչ խոսենք այդ հուզական պահից ձեր ներաշխարհիցի Ձեր ջան ոչ մեկին չի ասե մի մասին չի ասե անվտանգության մաներից ելնելով բայց կոնկրետ իմ ընտանիքին չի ասե միայն կնոջս էի ասե բայց բարեբախտաբար մենք ոչ միայն կին եւ ամուսի ոչ միայն ամուսիններ ենք այլ նաեւ գաղափարակիցներ եւ իր կողմից որեւէ բան չի քննարկվել այսինքն անմիջապես իր աջակցությունը ստացել են
երեխաներին չեմ ասե եւ ծնողներիս, որպիսի չանհանգստանան, որտեւ այդ անհանգստությունը հաստատ գուցե հեռավորության վրա, բայց ինձ կփոխանցվեր, կամ էլ Facebook-ով ռոպեն 1 գրելու էին Messenger-ով, ոնց ես, ինչ կա, եւ դա ինձ լրացուցիչ անհանգստություն էր պատճառում։ Ինչ վերաբերում է խմբագրությունում, այո, Արան գիտես, որ գնում եմ, բայց մնացած բոլորը զարմացած, երբ որ վերադարձա խմբագրություն եւ տնորենը փաթաթվեց, ասես բարի վերադարձ, կարևորը ամփորձանք ես վերադարձ եւ մյուսը զարմացած, թե ինչու պիտի Վրաստանից, հա, Վրաստանից, ինչու պիտի Վրաստանում, ինչ որ որտեւ բոլորը գիտեն, ես Վրաստանում ինչ որ կոնֆերանսի եմ մասնակցում, եւ հետո երբ որ իմացան, որ դա ոչ թե Վրաստանն էր, այլ Բաքուն, իսկապես բոլորը շշմած նայում էին, որովհետեւ կարդացել էին, որ 3 հոգի գտնվում են Ադրբեջանում, բայց մտներով անգամ չեր անցել, որ մեկը դուք եք, մեկը ես եմ։ Էմոցիաների պահով, գիտեք, մենք ձեզ հետ աշխատում ենք այնպիսի ասպարեզում, երբ որ ստիպած ենք լինում օրվա ընթացքում որոշակի ժամանակ լարված լինել, մեկ օրինակ եթերի ժամանակ, այո, միանշանակ, որովհետև միշտ մտածում եք ինչ կարող է լինել, հանկարծ զրուցակիցս ինչ-որ սխալ բաներ չխոսա, կամ եւ բան չեմ, հիմա պատկերացրեք, որպեսի ձեր ամբողջ օրն է, որ ձեր ամբողջ օրն է այսպես, դրաման եմ հարցնում, որովհետեւ դուք կարող եք ինչ-որ մի գործողություն կամ շարժում անել, որը դուր չգա ձեր անվտանգության աշխատակիցներին, դուր չգա ընդունող կողմին, դուք կարող եք նույնիսկ որևէ բան չանել, բայց իրենց դուր չգա նույնիսկ այն հանգամանքը, որ դուք եկել եք իրենց երկիր և խոսում եք Արցախի անկախության մասին, այսինքն յուրաքանչյուր վարկյան պրովոկացիայի սպասելիս ենք եղել այդ 4 օրերի ընթացքում, նույնիսկ գիշերը, երբ որ դու քնածես, քո այդ ամեն ինչ կարող է տեղի ունենալ, իհարկե, գիտնեք հայտնի դեպքը, այսինքն այդ լարվածությունը ինքը չի անցնում, ուղեղը չի անջատվում, չես կարողանում ամբողջությամբ հանգստանալ եւ համոզված լինել, որ ամեն ինչ նորմալ է լինում, հիմա ես արդեն կարողանում եմ ասել, որ հա, թեթև էր, բան չենք եղել, նորմալ չենք եղել, բայց դա իսկապես մի քանի օր լարվածության մեջ ապրել է, որովհետև դուք մշտապես շրջապատված եք 10-12 թիկնապահներով, անվտանգության աշխատակիցներ, իրենք անվտանգության աշխատակիցներ են, բայց դուք չեք իմանում, թե իրենք ինչ մարմիններ են ներկայացնում, դուք չգիտեք ինչ սպասել իրենցից, հա, դուք չգիտեք վտանգը որ կողմից կարող է գալ, գնում եք ինչ-որ մարդկանց հետ հանդիպման, չգիտեք այդ մարդկանցից յուրաքանչյուրը ով է, գուցե նրանց մեջ գտնվի ինչ-որ մեկը, որ ձեզ փորձի հարվածը, այսինքն այս սպասումները ձեզ դրդում են, որպիսի յուրաքանչյուր պահի աչալուրջ լինեք, լարված, մենք ունեցանք մի պահ, որ մեր խմբից տղաներից մեկը գրախանութում պարզապես մի նախադասություն ասեց, որ ջերմ ողջուններ Հայաստանից, ադրբեջաներեն ասեց, եւ այդ գրախանութի վաճառողին լարվեց անմիջապես, բանարեց, որից հետո մեր շփումները սովորական քաղաքացիների հետ ընդհանրապես արգելափակեցին, մեր, որտեւ իրենք ասում են, որ դա վտանգավոր է, երբեք չես իմանում, թե ինչ սպառնալիք կարող է լինել, այնպես որ խառը իհարկե մի կողմից հետաքրքիր է շատ, մյուս կողմից այո, հոգեվիճակը, սենց ասեմ, հա, պետք է միշտ զգոն լինես, հա, թուլանալ չի կարելի, մի փոքր էմոցիոնալ բանով մեզ, երբ մի փոքր բան զգացինք, մենք վերադառնում էինք Գանձակից դեպի Թբիլիսի էինք վերադառնում մեր սահմանի մոտով, հակառակ կողմից տեսանք չինարի դիրքերը, տեսանք բան, եւ տղաներից մեկի մոտ հեռախոսը միացրած էր հայկական ցանցը, եւ հանկարծ սկսեց բռնել, հա, եւ հայտնվեց բան, հայերեն այդ բանը, ցանցը, որ հայտնվեց մի ռոպե ընդամենը Թովուզի շրջանում, որտեղից երևում են մեր արդեն սարերը սահմանային, այդ պահին մոտներս ոգևորություն առաջացավ, եւ երբ որ դուք ձեզ երևի ցանոթ կլինի զգացում, երբ որ ինքնաթիռը սկսում է վայրեջ կատարել զվարթնոցում, ու դուք արդեն անհամբեր ձեր հոգին ալեկոծում է, թե երբեք պիտի դուրս գաք տեսնելու ձեր բարեկամներին, ձեր երեխաներին, հարազատ, այ մեզ մոտ այդպես սկսեց մանկական ուրախություն, որ հեսա պաստորեն արդեն մեր հայրենիքը մոտ է, անմիջապես հիշում եմ
այն բանը, Ռաֆ ու Սամվելում այն հատվածը, որ պարսիկ թագավորը մի փոքր հող է լցնում իր արքունիկում և հայ թագավորը, որ գալիս է կանգնում է այդ հողի վրա, իրեն վստահ է զգում։ Այ մոտավորապես նույն զգացմունքները մենք ունենք այդ պահին և իսկապես շատ շուտով հատեցինք սահմանը և մեզ արդեն խորը շունչ քաշեցինք, որովհետև նորից եմ ասում, նույնիսկ այդ միջև այդ Վրաստանի սահմանը հատելը միշտ կարծում ենք, որ ցանկացած բան մեզ հետ կարող է տեղի ունենալ։ Այսինքն ռիսկը գիտակցելով, բոլոր դժվարությունները գիտակցելով, հրաժարվել չի կարելի ոչ մի դեպքում, որովհետև այդ դեպքում ինչի համար ենք մենք այս մասնագիտությունը ընտրել։ Հատկապես, որ մեկը Արցախն էր ներկայացնում լրագրողների ճշտը։ Լրագրողի մասնագիտությունը մենակ հաճելի բաներ լուսաբանել։ Ռիսկային է միանշանակ, միայն համերգների գնալ չի, միայն ասուլիսների գնալ չի։ Ավելի խորն է, քան շատերը կարծում են։ Իհարկե, առավելևս, որ կա բավականին մեծ փորձ լուսաբանման, այդ թեման իմ կողմից բավականին ուսումնասիրված է, նույնիսկ իմ տեխնոարտական աշխատանքներ նվիրված հայ-ադրբեջանական տեղեկատվական պատերազմին, այնպես որ կարծում եմ, որ իմ հրաժարվելը պարզապես անմիտ կլիներ, որովհետև նման շանս ոչ միշտ է լինում և ամեն մի լրագրող չի, որ նման շանս ունենում։ Հնարավորություն է ունենում առաջարկ նման։ Հետաքրքիր է, վերադառնալուց հետո ինչ է փոխվել մտածողության, կարծրատիպ ասեմ, ինչ ասեմ, չգիտեմ, հայ-ադրբեջանական հարաբերությունը։ Ինձ համար, որևէ բան չի փոխվել, բայց ես մեր հարևանին, մեր հակառակորդին ավելի լավ հասկացա, ավելի լավ ճանաչեցի, չհասկացա։ Ես տեսա, թե ինչ միֆեր են շրջանառվում իրենց հասարակության մեջ, և այդ միֆերը շրջանառվում են ոչ միայն քաղաքացիների, լրագրողների շրջանակներում, այլ նաև բարձրագույն ղեկավարության մեջ, այսինքն իրենք իրենցից ստեղծած միֆերին շատ լուրջ հավատում են, հա, և այդ միֆերը մեզ համար, մեր գիտնականների, մեր մասնագետների համար շատ հարուստ սնունդ են հետազոտելու տեսակետից, որովհետև մենք պետք է հասկանանք, թե այդ միֆերը ինչպես կարող ենք կոտրել և ինչպես կարող ենք ադրբեջանական հասարակությանը ներկայացնել ճշմարտությունը։ Եվ նման փոխայցելությունները այդ հնարավորությունը ստեղծում են։ Ես այնտեղ էլ ասացի և իմ հարցազրույցներում էլ եմ նշել, որ համոզված չեմ, որ կկարողանան իրենք լուսաբանել և ներկայացնել ադրբեջանական կողմը այն, ինչ որ իրականում տեսել են, բայց ես իրենց աչքերի մեջ նայելով հասկացա, որ իրենք չեն տեսե այն, ինչ որ սպասում էին, այսինքն իրենք սպասում էին, որ կտեսնեն գրեթե կործանված Արցախ, աղքատ քաղաք, կիսաքանդ տներ և այլն, բայց տեսել էին լուսավոր, մաքուր Ստեփանակերտը և մարդկանց, ովքեր աշխատում էին, մարդկանց, ովքեր տրամադրությունը ժպտում են, զբոսնել էին Պիտաչոկ այդ կոչվող հատվածում, տեսել էին բազմաթիվ սիրահարված զույգեր, տեսել էին եվրոպական փոքրիկ քաղաք և կարծում եմ հիասթափվել էին, որովհետև իրականում իրենք սպասում էին, որ տեսնելու են այնտեղ իսկապես խեղճ ու կրակ վիճակ, կյանքը կանգ առած նույնը Երևանի մասին, իրենք իհարկե արտահայտվում էին, բայց ես զգում էի, որ իրենք հասկացել են, որ այն միֆերը, որ իրենց մոտ շրջանառվում են, չեն համապատասխանում իրականության։ Իրենք էլ են ապրում սեփական խաբեության մեջ։ Իհարկե, եւ այդ խաբեությունը ստեղծվում է իրենց պետական համակարգի կողմից, եւ մարդկանց իրենք ներշնչում են, որ Հայաստանում ժողովուրդը շատ շատ վատ է ապրում, եւ համարյա բան չի մնացել, որ հայերը գան իրենք ներողություն խնդրեն Ադրբեջանից։ Շարունակում ենք անկեղծ զրույցը բավականին անկեղծ էմոցիաներով լի զրույց, շնորհակալ եմ ձեզ այսքան անկեղծ լինելու համար և վստահ եմ, որ մեր ռադիոլուսողներն էլ ուշի ուշով հետևում են մեր զրույցին։ Լրագրող լինելու կարևորագույն սկզբունքներից է նաև ռիսկային գործոնը հաշվի առնել, ֆորս մաժորների ժամանակ իրար չխառնվելը, էլ ինչ կարևոր հատկություններ պիտի ունենա լրագրողը իր մեջ, տեղեկացվածություն։ Մի հատ բան կա, որ լրագրողը պարտադիր պետք է ունենա և դա չի փոխանցվում ոչ մի կրթությամբ, դա կոչվում է քթիցակ, այ ռուսերեն չուտյո, դա շատ կարևոր է, որովհետև դա կամ ունենում ես, կամ չես ունենում, դա ձեռքբերովի չի։ Երբ որ դու զգում ես, թե որտեղից
կարող է գալ այդ հետաքրքիր ինֆորմացիան, որտեղ կարող է հետաքրքիր ինչ-որ բան տեղ ունենալ, այո։ Եվ այս առումով, գիտեք, լրագրողներ, որոնք այդ քտիցակը ունեն, հոտառություն ունեն, քիչ են ամենուրեք։ Եվ ես միշտ ուշադրություն եմ դարձնում, թե իմ ուսանողներից, որոնք այդ հատկություն ունեն, ինչպես են նրանք գտնում թեմաները իրենց, ինչպես են այդ թեմաների վրա աշխատում և ինչպես են գտնում ինֆորմացիայի աղբյուրներ։ Սա շատ կարևոր է, կարծում եմ հիմա շատ են խոսում այն մասին, որ վաղ թե ուշ ռոբոտները կփոխարինեն լրագրությանը։ Գիտեք, ռոբոտները հիմա այդ արհեստական ինտելեկտը, ինքը շատ արագ սովորում է, ես համոզված եմ, որ շատ մասնագետների իսկապես այդ արհեստական ինտելեկտը կփոխարինի, բայց լրագրությունում գոյություն ունի այդ հասկացությունը, սենսացիայի, սկանդալի հոտառությունը, հա, ոչ մի ռոբոտ չի կարող գուշակել, թե որտեղից է այդ հոտը գալիս։ Այստեղ էմոցիոնալ դաշտն է կարևոր, որ ռոբոտը չունի։ 2009 թվականին մենք ունեցանք ցնցող մի հնարավորություն բարձրանալ Արարատ լեռ և Արարատի գագաթից նայել շուրջ բոլորը, տեսնել արարատյան դաշտավայրը։ Մենք մոռանում ենք, որ արարատյան դաշտավայրը ոչ միայն Հայաստանում է, այլ նաև լեռան այն կողմից, որը դեպի Դողոբայազետ է գնում, դեպի այլն։ Եվ գիտեք, գագաթից մենք տեսանք հայկական աշխարհը։ Արարատը շատ հետաքրքիր տեղում է գտնվում, որտեղ մի կողմից Նախիջևանն է, մյուս կողմից Պարսկաստանը, Իրանը, մյուս կողմից Հայաստանը և մյուս կողմից Թուրքիան։ Բայց 5165 մետր բարձրությունից այդ սահմանները չեն երևում։ Մենք տեսանք մեր հայրենիքը, մենք տեսանք, այսինքն այդպիսի երազանք կար պատանեկան, որպիսի բարձրանանք և Արարատի գագաթից տեսնենք Երևանը, տեսնենք հայկական լեռնաշխարը։ Դա ցնցող մի տպավորություն էր, չգիտեմ, կստացվի է արդյոք հետագայում ևս կրկնել այդ բարձրանալը, բայց ինչի եմ սա պատմում, այս երգը, որ առաջի անգամ որոշ ժամանակ առաջ լսեցի և դարձել է իմ սիրելիներից մեկը, կոչում է Դրդո, և այնտեղ կան բառեր. Քել երթանք տուն, ես եղնիմ տուն, դու եղնես սյուն։ Այն կոչվում է Դրդո, ժողովրդական երգ է և օգտագործվել է նաև Գարեգին Նժդե ֆիլմում, որը շատ ազդեցիկ էր ինձ միջև հոգու խորքս ցնցում է այս երգը։ Ես շնորհակալ եմ ձեզ անկեղծ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ հրավիրելու համար։ Լսեցինք Դավիթ Ալավերդյանի հաջողության նոտան, մնացեք հանրայինի հետ։